Բար երեկո, եթերում ՄՈԱՄԲ-ի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր խորհրդարանի բյուրոյի նիստում օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագծի գրանցմանը հաջորդել է աղմուկ և լեզվակրի։ Վրացական երազանքի օրենսդրական նախաձեռնությունն ուղարկվել է իրավական հանձնաժողովի քննարկմանը և այն նախատեսվում է քննարկել ուրբաթորը։ Ընդդիմությունը օրինագիծն անվանում է ռուսական, իսկ խորհրդանական մեծամասնությունը եվրոպական։ Երկու կողմերն էլ միմյանց մեղադրում են ՍՏ-ի և երկրի եվրոպական ապագային ուղված քայլերը վնասելու մեջ։ Ընդդիմությունը խորհրդարանում այլ ընտրանքային նախաձեռնությունները ներկայացնում հաստատվելու դեպքում խորհրդարան վերադարձված նախաձեռնությունը վետո կդրվի Վրաստանի նախագահի կողմից։ Վարչապետը խոսում է հասարակական կազմակերպությունների անթափանցիկ լինելու անհրաժեշտության մասին։ Կոբախիձեի խոսքով երրորդ հատվածը ավելի քան 85 միլիոն ֆինանսավորումից 70 միլիոնը ծախսել է բացարձակապես անթափանց, մանրամասն տեղեկություն կա միայն 18%-ի մասին։ Վարչապետի խոսքով հասարակությունը տեղեկություն չունի, թե ով ինչի համար է ֆինանսավորվում։ Հիշեցնում ենք, արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագիծը ներկայացվում է բյուրոյի նիստին։ Խորհրդարանի նախագահը Կենտրոնական Ասիայի տարածաշրջան կատարած այցի շրջանակներում հանդիպել է Ուզբեկստանի Հանրապետության Ստորին Պալատի նախագահին։ Քննարկել են երկկողմ հարաբերությունները, այդ թվում օրենսդիր մարմինների համագործակցությունը, ինչպես նաև առևտրի և էկոնոմիկայի ոլորտներին վերաբերող հարցեր։ Կողմերը պայմանավորվել են խորացնել խորհրդարանական կապերը հանձնաժողովների և բարեկամության խմբի մակարդակով, ինչպես նաև սերտ համագործակցել միջազգային խորհրդարանական հարթակներում։ Այսօր Շալբա Պապուաշվիլին հանդիպել է Ուզբեկստանի Հանրապետության Սենատի նախագահի հետ։ Ըստ նրա, վրացի և ուզբեկ ազգերը պատմականորեն հարգում են միմյանց։ Իր իսկ հայտարարության համաձայն ուզբեկական կողմը դրական է գնահատում Վրաստանի խաղաղասիրական քաղաքականությունը։ Նրանց կողմից ցանկություն է հայտնվել համագործակցել տարածաշրջանային քաղաքականության ուղղությամբ։ Շալբա Պապուաշվիլին ընդգծել է միջին միջանցքի կարևորությունը, որը բխում է երկրների շահերից։ Քաղաքացիական սեկտորի մի մասը ու ուսանողները բողոքում են արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրինագծի նախաձեռնությունը։ Նրանք հիմնականում պահանջում են Վրաստանի խորհրդարանը հետ կանչի նշված փաստաթուղթը։ Հավաքվածների կարծիքով իշխող թիմի նախաձեռնած օրինագիծը խոչընդոտում է Վրաստանի եվրոինտեգրման գործընթացին։ Հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների մի մասը հայտարարություն է տարածում արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագծի վերաբերյալ։ Ընթացիկ շաբաթ ընդունված օրենքները նպատակ ունեն պարակտել բնակչությանը, վնասել երկրի եվրոպական ապագային և վերացնել խոսքի ազատությունը։ Սա կառավարության պատասխանն է բռնության, կոռուպցիայի, անօրինականության և ընտրովի օրենքի հարյուրավոր փաստերին, որոնք բացահայտում են և հրապարակում են վրացական հասարակության կազմակերպությունները և անկախ լրատվամիջոցները։ Եվրամիության, ՄԱԿ-ի, ՆԱՏՕ-ի, ԵԱՀԿ-ի, ԱՄՆ-ի և այլ միջազգային գործընկերների ներկայացուցիչները հայտարարեցին ռուսական օրենքի ավտորիտար բնույթի և ժողովրդավարության հետ դրա անհամապատասխանության մասին, ասվում է հասարակական կազմակերպությունների հայտարարության մեջ։ Սալոմե Զուրաբիշվիլին Օրբելյանի պալատում դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ քննարկել է խորհրդարանում արտաքին ազդեցության մասին նախաձեռնած օրենքի ակնկալող արդյունքները և երկրում տիրող իրավիճակը։ Հանդիպմանը մասնակցել են Եվրամիության անդամ երկրների, Եվրամիության, ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի դեսպաններն ու դեսպանատների ներկայացուցիչները։ Նախագահը օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագծի մասին խոսելիս նշել է, որ վրաց ժողովուրդը արդեն մի անգամ մերժել է օրենքը, հիմա էլ պատասխանը նույնն է։ Ազգային բանկը բարձրացնում է ոչ հեջավորված արժույթային վարկերի սահմանաչափը 300 հազարից դարձնելով 400 հազար լարի։ Փոփոխությունը ուժի մեջ կմտնի 2024 թվականի մայիսի 1-ից։ Ինչպես նշում են Ազգային բանկում, շարունակվում են աշխատանքները
ֆինանսական դոլարիզացիայի բարձր մակարդակով պայմանավորված կառուցվածքային ռիսկերի նվազեցման ուղղությամբ։ Նրանց տվյալներով 2024 թվականի փետրվարի դրությամբ բանկերը պահպանում են կապիտալի առողջ ցուցանիշներ։ Վարչապետն արդեն կոնկրետ հրաման է տվել էկոնոմիկայի նախարարին չվերթների թանգացման վերաբերյալ, բացի այդ, Իրակլի Կոբախիձեի որոշմամբ ֆիզիկական անձանց, այդ թվում անհատ ձեռներեցների դուրս կգամ մինչև 2021 թվականի հունվարը գոյացած չվճարված հարկային պարտքից ներառյալ կուտակված հարկերը։ Օտար երկրի ազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագիծը քննարկվել է 3-րդ հատվածի երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչների եւ կրթության եւ գիտության հանձնաժողովի նախագահի հանդիպմանը։ Գիվի Միքանաձեն քննարկման մասնակիցներին ներկայացրել է այն փաստարկները, թե ինչու է անհրաժեշտ այս օրենքը ընդունել։ Թբիլիսի Բոճորմի փողոցում տեղի ունեցած պայթյունի հետևանքով տուժած 3 անձինք էլ բազմաթիվ վնասվածքներով բուժում են ստանում այրվածքների կենտրոնում։ Բժշկի փոխանցմամբ նրանցից մեկը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, իսկ 2-ը՝ վիրաբուժական բաժանմունքում։ Այս պահին 3 տուժածի առողջական վիճակը գնահատվում է կայուն։ Այսօրվա համար այսքան, ներկվերադառնանք վաղը, ցտեսություն։